Նարդոս 21 հասցեում տոնական տրամադրություն եւ եռուզեռ է։ Զովք սուպերմարկետների ցանցը այստեղ բացեց նոր մասնաճյուղ՝ եւս մեկ քայլով ընդլայնելով ներկայությունն ու ավելի մոտ դառնալով հաճախորդներին։ Բացման օրը վերածվել էր փոքրիկ տոնի։ Մասնաճյուղի մուտքի մոտ հավաքվել էին բազմաթիվ այցելուներ, ծանոթանալով տեսականուն եւ օգտվելով բացման առթիվ պատրաստված հատուկ առաջարկներից։ Նոր մասնաճյուղը հաճախորդներին առաջարկում է Զովք սուպերմարկետներին բնորոշ լայն տեսականի։ Այստեղ կարելի է գտնել որակյալ սննդամթերք, թարմ արտադրանք եւ առօրյայի համար անհրաժեշտ բազմաթիվ ապրանքներ։ Զովք սուպերմարկետների ձևաչափը նախատեսված է այնպես, որ գնումների ընթացքը լինի արագ, հարմարավետ եւ հաճելի։ Այցելուները ոչ միայն գնումներ էին կատարում, այլև կիսվում էին առաջին տպավորություններով, նշելով, որ նոր մասնաճյուղի բացումը այս հատվածում սպասված էր։ Օգտվում եմ միշտ Զովքից, շատ հավանում եմ ամեն ինչը, վերևից էի օգտվում։ Առաջինը մոտիկ էր, իմ աշխատանքին ա մոտիկ լինում, ճանապարհին էր մոտիկ։ Առաջինը գներն են հարմար։ Շատ լավ խանութ է, շատ գոհ ենք, գներն էլ շատ հարմար է։ Հացը շատ լավն է, ես այդ լավ հացերից եմ օգտագործում, ամեն ինչ լավ է։ Տնից մոտիկ է դրա համար։ Այսինքն լավ է, որ ձեր տանը մոտ։ Շատ լավ է, շատ, հոյակապ, որ մոտիկ է տնից։ Ուղղակի շատ հարմար է։ Եւ գնայի, եւ տեղ մի բանը, եւ լավ սպասարկում է շատ։ Դե ուրախ եմ, որ մոտ է, հիվանդ կին եմ, ասենք կարում եմ գամ գնամ, իսկ որ հեռուլի չեմ կարա։ Դե որ այսօր բացումն էր, եկել եմ ստեղ։ Օգտվում եմ Զովքից։ Էժան է համեմատած ուրիշ տեղեր, հետո ակցիաներ շուշուտ անում։ Ակցիաների համար են գալիս շատը։ Լավ խանութ է, լավ էլ, ամեն ինչ գոհ ենք։ Մենք միշտ Զովքից ենք անում։ Համ բանը, գները շատ լավ է, մատչելի է։ Համ էլ լավ էլ սպասարկում են։ Ինչպես հայտնեցին տնօրինությունից, Զովք սուպերմարկետների ցանցը շարունակում է իր զարգացման ճանապարհը, ընդլայնելով խանութների աշխարհագրությունը եւ հաճախորդներին առաջարկելով վստահելի սպասարկում, որակյալ ապրանքներ եւ շահավետ առաջարկներ։ Շտապում ենք ձեզ տեղեկացնել, որ կենտրոնում ունենք եւս մեկ մասնաճյուղ Նարդոս 21 հասցեում։ Մոտակայքում մենք ունենք մասնաճյուղ, բայց հաճախորդների պահանջով մենք բացեցինք այս մասնաճյուղը։ Մեր հաճախորդներին մենք սպասարկենք մեր կարգախոսին համաձայն միշտ թարմ եւ մատչելի։ Ընկերությունը շատ կարևորում է յուրաքանչյուր աշխատողի պրոֆեսիոնալիզմը։ Մինչև աշխատանքի ընդունելը բնականաբար յուրաքանչյուր աշխատող անցնում է համապատասխան պրակտիկա, սովորեցնում ենք ինչպես աշխատել, ինչպես հաճախորդների հետ վարվել եւ ինչպես ապրանքատեսականին դասավորել, ամենայն մանրամասնությամբ սովորեցվում է աշխատանքը։ Ինչ վերաբերվում է աշխատողների ընտրությանը, աշխատողները ընտրվում են բնականաբար հարցազրույցի միջոցով, եւ որից հետո արդեն անցնում են պրակտիկա տարբեր մասնաճյուղերում։ Ընկերության համար կան, այո, չափորոշիչներ։ Առաջին կարևոր պայմանը մարդկային հարաբերություններն են, որպեսզի աշխատակիցը պիտի հաղորդակցվի հաճախորդների հետ, եւ սա շատ կարևոր սկզբունք է։ Երկրորդ տեղում արդեն պրոֆեսիոնալիզմը։ Հաճախորդներին գրավելու է այնքանով, որ մասնաճյուղը այստեղ նորաբաց է եւ շատ հաճախորդներ ցանկություն ունեին իրենց տարածքում ունենալ սուպերմարկետ, հենց Զովք սուպերմարկետը։ Ըստ այդ պահանջի մենք որոշեցինք, որ հենց այս մասնաճյուղը պետք է այստեղ լինի հաճախորդներին ավելի հասանելի, հաճախորդների համար ավելի մատչելի եւ հարմարավետ։ Զովքի հաջողության գաղտնիքը այն է, որ երբ որ հաճախորդը ներս է մտնում եւ այդ ջերմ մթնոլորտը ներսում տիրում է, այդտեղից ամեն ինչ սկսվում է։ Հետո արդեն ունենում ենք հավատարիմ հաճախորդներ, ովքեր արդեն քայլ առ քայլ տեղեկացնելով մեկը մյուսին արդեն ներգրավում են մեր ցանցում։